Պատասխան դատարան, մենք ներկայացնում ենք մի ազգային ժողով, որի աչքի առաջ արդեն տևական ժամանակ տեղի ունենում հանցագործություններ։ Մեր աչքի առաջ է եղել, որ Նիկոլ Փաշինյանը համակարգչով ստատուսները գրել Սամվել Կարապետյանի մասին, եւ ազգային ժողովի դահլիճից դուրս ենք եկել, ԱԱԾ ոստիկանությունը Սամվել Կարապետյանի տանն էր ու հիմա ինքը գտնվում է անազատության մեջ։ Մենք ենք եղել ազգային ժողովի դահլիճում, որտեղ Նիկոլ Փաշինյանը սպառնում էր Վարդան Ղուկասյանին ու այդ պաշտպանները խոսեցին ու Վարդան Ղուկասյանի դեմ տեղնեցավ այդ հարձակումը։ Մեր Մերկոնյանի հետ եղել ենք Գյումրիի քաղաքապետարանում այն պահին, որ ամբողջ Հայաստանի ոստիկանական համակարգը լցրել էին Գյումրի։ Ու պետք է անկեղծ ասեմ, եթե Վարդան Ղուկասյանը այդ օրը չցանկանար որևէ կերպ իրավապահներին ենթարկվել, վստահեցնում եմ, որ դժվար թե որևէ մեկը կարողանա նրան քաղաքապետարանից հանել, որպեսզի որևէ բախում չլինի, որպեսզի ամեն ինչ լինի օրինականության շրջանակներում, Վարդան Ղուկասյանը ինքնակամ ներկայացավ։ Ես եղել եմ պատգամավոր, որ 2 օր շարունակ Հայաստանի տարբեր ժամանակավոր մեկուսարաններում գնացել եմ խեղճ ու կրակ գյումրեցիներին հատիկ տեսել եմ։ Զիբի աղբի մեքենայի վարորդ, հավաքարար, խնդիր, հոգեկան խնդիր ունեցող, որոնց տասնյակներով բռնել են լոկ մի բանի համար, որ ասեմ Վարդան Ղուկասյանը կազմակերպել է զանգվածային անկարգություններ։ Այդ բոլոր մարդիկ խեղճ ու կրակ, արդեն անեկդոտ էր դառել, այդ ակնետուշիչների համար առավոտը պարեկները բռնել են, իրիկուն արդեն մեղադրանք առաջադրված բոլորին մեկուսացրել է։ Եվ այս առումով իրականում նաև պաշտպանները միջնորդում են տնային կալանք եւ այլ խափանման միջոցներ, հանրային մեղադրողներ հղում է տալիս, որ կարող է վկաների վրա ազդել։ Նա դատարանների կողմից տևական ժամանակ Հայաստանում այլևս քաղաքական նպատակներով կա եւս մի բաժի տեսակ, դա կոչվում է տեսակցությունների վրա արգելք։ Ես որպես ազգային ժողովի պատգամավոր իրավունք չեմ ունենում Հայաստանի Հանրապետության քաղաքացուն այցելել։ Տեղակայել, որ հիմա ազգային ժողովում նախագիծ ենք շրջանառում, որպեսզի արգելքը պատգամավորների վրա չտարածվի։ Ինչի համար են անում։ Ուղղակի քաղաքական պատճառով ավելի խիստ պատժելու։ Այստեղ հանրային պաշտպանը ասում է, թե վկայի վրա կարող է ազդեցություն ունենալ։ Ենթադրենք կա այդպիսի վկա։ Վարդան Ղուկասյանը անազատության մեջ է, տեսակցությունների վրա արգելք կա։ Ավելացրեք ընտանիքի անդամներն չտեսնի։ Եթե թող հանրային մեղադրողը մի հատ վկայի անուն տա, այդ վկայի ցուցմունքը հարությունաշրջան փոխեք։ Վարդան Ղուկասյանի ազատության մակարդակի հետ կապ չունի վկայի ազդեցություն։ Նույն այս հակակոռուպցիոն դատարանում արդեն 3 տարուց ավել գործ է քննվում, որի մասին 100 անգամ ազգային ժողովում խոսել է։ 170 քանի վկայի անվան տա, պատճառաբաները, որ 170 քանի վկա կան, զինվորականներ կեսը Հայաստանում չեն, 3 տարի Արցախի պաշտպանության բանակի հրամանատարի պահում էին անազատության մեջ, էլի նույն պատճառով, որտեղ Նիկոլ Փաշինյանը նրան կարգել էր որպես մեղադրյալ։ Եվ այս առումով որևէ խափանման միջոց սահմանափակում չի մտցնում, իսկ պատգամավորների երաշխավորությունը ամենամեկը գիտակցում է մեր խոսքի արժեքը։ Եվ այս առումով այն պատասխանատվությունը բարոյական քաղաքական, որ ունի Վարդան Ղուկասյանը գյումրեցիների առաջ, եւս միացնում ենք մեր անհատական որպես պատգամավոր, որպես կուսակցության անդամ, Հայաստանի ամենամեծ ընդդիմադիր խմբակցության անդամ, այդ ամբողջ պատասխանատվությունը, որպեսզի գիտեք իրականում շատ կարճ ասել, 18 թվականից Հայաստանում մի մարդ հարձակվում է դեր դատական համակարգի վրա, դրա համար Դավիթ Գրիգորյանը ձեր կոլեգա, մինչև հիմա իր իրավունքներն է պաշտպանում, պաշտպանելով ամբողջ դատական համակարգ, հարձակվում է զինվորականության վրա, հարձակվում է տեղական ինքնակառավարման վրա, աբսուրդ է, բայց Հայաստանի 2 խոշոր երրորդ քաղաքների քաղաքապետերը քաղաքական նպատակով անազատության մեջ են հայտնվում։ Դա հանում մեր երեխեքի ապագայի կտրենք ես միտեղ, ասենք, որ չէ, կարող որոշում կայացնել կոնկրետ Վարդան Ղուկասյանի խափանման միջոցը փոխելու համար։ Այսքանը, շնորհակալ եմ։